Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը քանիցս արտգործնախարարությունը հնչեցրել է եւ եւս մեկ անգամ չեմ վարանի կնշեմ, որ հույս ունենք, որ կհաստատվի շուտափույթ խաղաղություն, որովհետեւ դա շատ կարեւոր, տարածաշրջանային կայունությունը շատ կարեւոր է բոլոր երկրների, այդ թվում նաեւ Հայաստանի համար, եւ ցավոք սրտի պետք է արձանագրեմ, որ հակամարտության այս քանի օրերի ընթացքում բնականաբար որոշակի խնդիրներ մեր տնտեսվարողները արդեն իսկ ունեն, մի շարք բեռներ կան, որոնք որ հիմա Բանդարաբաս նավահանգստում կանգնած են, դեռ դուրս չեն եկել, մի շարք բեռներ ճանապարհներին են կանգնած, եւ բնականաբար եւ մենք արտահանման հետ կապված ունենք խնդիրներ, եւ մեր ներմուծողները, որոնք Իրանից կամ Իրանի տարածքով այլ երկրներից ներմուծում են կատարում, ունեն այս պահին բազմաթիվ խնդիրներ, հասկանալի է, որ դրանք մակրոգործոններ են, որոնք որ մեր կառավարման շրջանակից շատ, այսպես ասած, ցավոք սրտի շատ փոքր չափով են գտնվում մեր տիրույթում, եւ մենք հույս ունենք, որ երկու երկրների միջև ուրեմն կավարտվի այս հակամարտությունը եւ կարողանանք բարեկամ Իրանի տարածքով շարունակենք ազատ առևտուրը իրականացնել, ինչպես նախկինում տեղի ունեցել։